Մարդիկ դժգոհ են լինելու, Էստոնիայում իմ միջավայրից հարցրի, ասացի, մարդիկ գոհ էին, որ նույնականացման քարտը պարտադիր է, նայում են, ասում են, պարզ է, որ գոհ չեն, բայց այդ չի տրամաբանությունը։ Մենք ցանկացած որոշում, որ մենք խորը համոզված ենք, որ դա պետության շահերից բխող, քաղաքացիների շահերից բխող երկարաժամկետ ռազմավարական որոշում է, հա մենք որոշում ենք, եկեք մի հատ վիճակագրություն անենք։ Հե ինչքան ժամկետը մոտենում է, կամաց-կամաց հետաձգենք, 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 երևի հետաձգենք, ճիշտը հետաձգելն է, երևի հետաձգենք, թողենք բանը։ Ու գալիս է ցիկլը, տոները անցնեն, մայիսը անցնի, ամառը անցնի, սբխեչը անցնի, զատիկը անցնի, Սուրբ Ծնունդը անցնի, Նոր տարին անցնի։ Պրոբլեմն էն է, որ եւ սբխեչը, եւ զատիկը, եւ նույնիսկ Նոր տարին ամեն տարի կա։ Ամեն տարի, հասկանում եք, ու հետեւաբար, ընդ որում, տարին ամեն սեզոնին մենք ունենք տենց մի հատ հետաձգելու բան։ Հարգելի գործընկերներ, ես ասում եմ, չի հետաձգվելու ոչ մի բան, չի հետաձգվելու։ Բացարձակապես, այս պահին ինչ ուժի մեջ է, ոչ մի բան, այլևս ոչ մի հետաձգում։ Որ նախարարը եկավ, ասեց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Ասում եմ ամենայն լրջությամբ, չգաք ասեք հետաձգենք, չկա հետաձգում։ Լավ, մի անգամ կարելի է, երկու անգամ կարելի է, երեք անգամ կարելի է, 10 անգամ կարելի է։ Ինչքան կարելի է հետաձգել անընդհատ։ Այն որոշումները, որոնք կայացված են, կայացնելիս պետք է մտածենք այդ որոշումների մասին։ Կայացնում ենք, հետո պարզվում է, որ չի լինի իրականացնել։ Բա ինչի ենք կայացրել որոշումները։ Ո՞վ է կայացրել որոշումը։ Ինչի համար է կայացրել որոշումը։ Ու մենք սենց բաների մասին չենք խոսում, պետք է խոսենք սենց բաների մասին, որովհետև ամեն ինչ, բացարձակ ամեն ինչ կարելի է հետաձգել, բացարձակ ամեն ինչ։ Ու միշտ էլ լեգիտիմ պատճառներ կգտնվի։ Շատ լավ։ Հիմա մենք նույնականացման քարտերի հետ կապված պրինտերներ այսօր որոշում կայացնում ենք, եւս երկու հատ պրինտեր ենք բերում, որ նոյեմբերին հասցնենք այդ ամեն ինչը անենք։ Հա՞։ Չէ, մրցույթ։ Մրցույթը այս անգամ շուտ ենք։ Մրցույթով ենք արել, թե մեկ անձով ենք արել։ Մեկ անձով ենք արել, որովհետև հրատապ եւ ժամանակ չկա, որովհետև ուշ ենք գլխի ընկել, որ տենց հարց կա։ Լավ, ամեն դեպքում, ամեն դեպքում։ Բայց էս է ճանապարհը, մյուս կողմից ես չեմ ուզում, որ մենք բան անենք, էլի, տենց։ Էս է ճանապարհը, ուրիշ ճանապարհ չկա։ Պետք է գնալ, տեսնել, հանդիպել պրոբլեմին, լուծել պրոբլեմը եւ գնալ առաջ։ Ուրիշ չէ, էդ էլ եմ ուզում արդարացիորեն ասել։ Չկա, իսկապես չկա ուրիշ ճանապարհ, որովհետեւ աբստրակտ պլանավորումը ուրիշ բան է, այդ աբստրակտ պլանավորածը գետնի վրա դնելը բոլորովին ուրիշ բան է։ Եվ դա նորմալ գործընթաց է։ Այո, մենք ուղղակի պետք է լինենք հետեւողական, այդքան բան։ Ու գտնենք հետեւողական եւ ստեղծագործական։ Պետք է ստեղծագործ վերաբերվել հարցերին։ Եվ ես ասում եմ, այն ինչ որ հայտարարել ենք, որ պիտի անենք, ոչ մի բան չենք կարող ուղղակի հետաձգենք։ Եկեք այն ինչ որ չենք հայտարարել, որ պիտի անենք, եւ պետական բյուջեի ամենատարբեր խորշերում, սենց բան, պետական բյուջեում էլ կան, էլի, լճակներ կան սենց, որ ասենք 40 տարի այդ լճակը արդեն ճահիճ դառած, տենց լռված մնացել է։ Ամեն տարի բյուջետային քննարկումների ժամանակ մենք տասնյակ տողեր ունենք, ընդ որում դրանք պարտադիր տողեր չեն, համոզով ես տենց էլ չեմ կարող գտնեմ մեխանիզմը, ոնց գտնենք այդ լճակները մեր պետական բյուջեի, որ ինչ ելնի, չլինի, ավելանա, պակասի, իրանք իրանք ճահճի մեջ սենց նստած հանդարտ, հանդարտ ապրում են եւ գիտեն ինչ անեն, որ իրանց ոչ մեկ չնկատի, ոչ մեկ, բաց, ոչ լավ ասեն, ոչ վատ ասեն, ոչ մի բան, նույնիսկ չգիտեն, չիմանան իրանց հիմնարկի տեղը ընդհանրապես։ Ես համոզված եմ, մեր երկրում տասնյակ պետական հիմնարկներ կան, որտեղ տնօրեններ կան, որոնք մոտավորապես վերջին 60 տարում խորհրդային միությունը փլուզվել, հետո բան ա եղել, հետո իշխանափոխություններ են եկել, կառավարություններ են եկել գնացել, եւ ես համոզված եմ, որ իրանք վերջին անգամ ուրիշ պետական պաշտոնյա տեսել են իրանց նշանակման օրը։ Մինչեւ հիմա իրանք, մենք իրանց գոյության մասին նույնիսկ չգիտենք, որ տենց հիմնարկներ կան։ Անկեղծ եմ ասում, չէ՞, գիտեք, չէ, որ տենց է, բայց պրոբլեմն էն ա, որ հիմա էլ ուզում ենք բանով, ԱՑ-ով, ոստիկանությունով գտնենք այդ հիմնարկները, չենք կարողանում գտնենք։ Այնց խորը կոնսպիրացիա է, որ չենք կարողանում գտնենք իրանց բյուջետային տողերը, գտնենք, որ ջնջենք այդ տողերը, չի ստացվում, ոչ մի կերպ չի ստացվում։